Ան վերադարձ, ամեն մի արցունի մեկ պատասխան։ Այս ֆիլմը ոչ թե պատրաստել եմ, ինչ որ նորություններ ունեմ հայտնելու, միայն երկու նորություն կա, որը մեզ համար անցնելու նորություններ է, բայց որին պետք է պատրաստ լինեինք 34 տարի առաջ, իսկ մնացածը հիշեցում է ձեզ, որպեսզի հասկանաք իրականությունը, ամեն ինչ պետք է հասկանալ, պետք է հասկանալ նաև, եթե ձեր առաջ պատ է դրված ոչ թե վարագույր, թե պետ էսօր բաց է ամբողջ աշխարհում, ամեն ինչ խաղում աշխարհի տերը և նրա ծառը այդ մանիկենները, ծառացուները, ապա պետք է պարզ հասկանաք, թե աշխարհում իրականում ինչ է կատարվում, իսկ եթե էսօր դիտարկեք Հայաստանը, 50-50-50% սազերն առած գոռում, գոչում, որ Պուտինը, Պուտինն էսպես ասես, Պուտինն էսպես կանի, իսկ մի մասն էլ, որ մեր ճանապարհը արևմուտքն է, ոչ Պուտինի մոտ են ձեզ սպասում հայերիս, ոչ էլ հայերիս սպասում են արևմուտքում, այդ ամենը խաբեություն է, այդ ամենը բացարձակ խաբեություն է, և պետք է հասկանալ, եթե մի ազգի ոչնչացնում են, և աշխարհը լուռ է, թեկուզ ամենահասարակ երկրները լուռ են, այսինքն նրանք բոլորը ունեն նրանք, որ պետք է լռեն, դա նշանակություն չունի 1915 թվականին է դա կատարվել, թե կատարվում է այսօր, եթե աշխարհը լուռ է, այսինքն դա ձեզ հասկացնել են տալիս, որ այդպես էլ պետք է լինի, և աշխարհը պետք է լռես, քանի որ մենք ցանկանում ենք հայերին, Հայաստանը ոչնչացնել, և Արցախի 120,000-ի ժամանակ իբր սկսեցին նաև իզրայելական պատմությունը, իբր ժամանակ չունեն ամերիկացի, ռուսները դրանք հրահրեցին, և այլն տարբեր բաներ, այդ ամենը խաբեություն է, թեկուզ աշխարհում լիներ ամենահանգիստ ժամանակը, և ոչինչ էլ չկատարվեր, եթե աշխարհին պետք է ասեին, լուր պետք է մնաս, պետք է լուր մնալ, եթե Իրանին պետք է ասեն, որ պետք է շնորհավորես Ադրբեջանին 120,000 հայերին մորթելու համար, պետք է շնորհավորես, այստեղ աշխարհում բոլորն էլ հասկանում են, որ աշխարհի տերը անգլիացիք են, իսկ բացի հայերից, հայերը փնտրում են այլտեղ իրենց փրկությունը, ինչպես նաև հայերը միշտ փրկություն են փնտրել երկնքում, բայց երկնքում ձեր միակ փրկությունն է, որպեսզի թողը գցեք ձեր վիզը և կախարան բարձրանաք, դա կլինի, որ արդեն երկնքում եք, եթե ճշմարտություն են խոսում մի մասի համար, դա անընդունելի է, բայց անընդունելու է նրա համար, քանի որ չեք սիրում ճշմարտությունը, այլ սիրում եք, որ ձեզ մեռնողների թույս տան, որ հնարավոր է նաև ապրեք, բայց ես չեմ սիրում ոչ ցույց տալ, ոչ կեղծիք ասել, եթե ինձ ներկայացնում են մի որևէ մեկի երեխա, ասում են ստուգի տես խելացի է թե չէ, ես 5 րոպե հարցեր տալուց հետո ասում եմ ձեր երեխան տուպո է, վայ ոնց կլինի, մեր երեխան շատ խելացի է, բայց անաշխատ ասել, ես նորից հակառակը պնդում եմ, որ ձեր երեխան բթամիտ է և ոչինչ էլ չի հասկանում ոչինչից, բթամիտ է և նա կարող է միայն աշխատել կամ տաքսիստ, կամ կարող է ձեր երեխան նստել տանը, դուք աշխատեք և պահեք ամբողջ կյանքում ձեր երեխային, ես է ճշմարտությունը, իսկ ես խաբել կամ տգեղ երեխայի ասել, վայ ինչ գեղեցիկ երեխա է, դա այդպես չէ, և ցանկացածին պետք է միշտ ճիշտն ասել, և այսօր էլ ազգին խաբելով մի մասը նստել է Հայաստանում, Պուտինն էսպես ասեց, կտեսնեք Պուտինը, Նիկոլի հետ ինչ կասի, կտեսնեք Պուտինը, ոնց կպաշտպանի Հայաստանը, Պուտինին բերել են Գերմանիայում պատրաստելուց հետո, և Պուտինը ոչ ձեզ է լսելու, ոչ որևէ մեկին, նա իր տերերի երանգն է կատարում, և Ռուսաստանում, որպեսի դա չհասկանան, նաև Նիկոլի նման մեծ զորք է կենտրոնացել իր շուրջը, որպեսի իրական ռուսները իրան չոչնչացնեն, ազգայնականները, ես է ամբողջը, և մեկ մտածի, որ Ժերենովսկին այդ Ուկրաինայի կոմիկը կամ կոմիկ Նիկոլը կամ կոմիկ Պուտինը կամ կոմիկ Ալևը կամ որևէ մեկը իրենցից որևէ բան են ներկայացնում, դրել են այսօր այդ պոստին, ձեզ թվում է, որ դա ցանկալի պոստ է, և նրանք չեն էլ հասկանում, որ իրենք միայն գործիք են,
դրսից տանում է նրա անգը եւ այդ հրահանգները կատարում։ Այսօր նաեւ կրկնությունն է այս ամենը եւ հերթով շարունակենք այս ամեն ինչը։ Երբ որ սրա ժամանակ Արա Սահակյան ուներ, կարծեմ դեռ չի սատկել այդ տականքը սաղը, երբ որ գործարաններից լավագույն հաստոսներն էր տանում, միտեղ մի գործարանի ստանելուց պատահական ես էլ հայտնվեցի այդ գործարանում, ասում եմ, ինչ ես տանում, դա մերն է, պետք է տանեն, կտեսնեք ինչ է կառուցելու։ Եվ դրանից հետո, երբ որ նրան մի քանի տարի հետո ասացի, ինչ է կառուցել, արա ոչ մի բան էլ չեք կառուցել, երբ որ արդեն Ռոբերտն էր, իրենք ոչ ոք էին, ինչ արեցին, տարան $1000 Լևոնի ռանգով ծախում են եւ թուրքական կուրկի քաղաքներին ֆրֆրում, եւ այդ գործարանները, որոնք պետք է տային լավագույն արտադրանք, այդ գործարանները բոլորը ոչնչացրեցին։ Հայաստանը սրանք արդեն ներսից ոչնչացել են։ Եթե ցանկանում եք որևէ բան ոչնչացնել, ապա պետք է ոչնչացնեք ներսից։ Փորձեք թեկուս խնձորը դրսից մի փոքր կտոր կտրեք եւ վրան թեկուս աղցանից, կամաց, կամաց այդ կողմից կսկսի փթել փչանալը։ Իսկ եթե ներսից ծակեք եւ ներսից ծաղանեք, կտեսնեք, որ խնձորը մի քանի ժամվա ընթացքում արդեն ոչնչացել է եւ դրսից նույնպես ուտելու չէ։ Լինի այսօր Հայաստանում ներսից են ամեն ինչ կատարել եւ ներսի այս տականքները, ասել Լևոնը, հայերը սիրում են իրենց դավաճաններին, մինչ օրս այս տականքները կան, բոլորի մասին էլ ասվել է, թե որոնք իրենցից ինչ են ներկայացնում, բացի այս տականքից, ինչպես նրան անվանում են Հայաստանում, Վազգենի քույրիկը, Վազգենի քույրիկն էլ իրեն վիգտներ, որ աղբերը մեռներ, ինքն էլ 3 ամսով նստեր վարչապետ, որից հետո նաև ինչպես Նիկոլն է սկսի հաչա գովաբանի սրան նա 2 կոպեկ դնի գրպանը, մինչև աղջկան պսակի մի իրեն նման տափակի էլ տա, իրեն կյանքից գոլ լինելով այդպես սատկի։ Նույնն է սրանք, ես բոլորը, սրանք բոլորը տականքներ են, ես բոլորին, երբ որ դնում էին, իբր Մոսկվան էր դնում, բայց իրականում աշխարհի տերերը հրանգ էին տվել և Ելցինին և Պուտինին, թե սրանց դնելուց հետո նաև ինչ կատարվի։ Հայաստանը սրանք բոլորը քանդել են, եթե Հայաստանը քանդած չլինեին, լավիկը չէր դառնա հարուստ մարդ, այլ կդառնար ինչ-որ մի խելացի հայ հարուստ մարդ։ Տեսել եք հայերի մեջ մի գիտնական հարուստ լինի, ոչ մեկը, բոլորին ոչինչ ասել են, մի ինչ-որ ինժեներատեխնիկական աշխատող, ինչ-որ մի լավ սպորտսմեն, ինչպես Հենրիկ Մխիթարյանն է Հայաստանում առաջընթացունի, չէ, բոլորին ոչինչ ասել են, նույնիսկ շախմատի դպրոցը ոչինչ ասվեց։ Եվ այսօր շախմատ խաղացողը մենակ սա է, եթե ձեզ ներսից ոչինչ ասել են և ոչինչի չեք կատարել, ապա այսօր մենք նեղանա, ոչ թուրքից, ոչ ազերուց, ոչ նեղացեք ռուսից, թե ինչի չէ ձեզ պաշտպան կանգնում, ամեն մարդ պետք է ինքը իրեն պաշտպան կանգնի։ Եթե աշխարհում կա մի գայլ, որը հարձակում է 10 ոչխարի վրա, ապա Պուտին ոչխարը հայ ոչխարին չպետք է պաշտպանի, ինքը իրեն պետք է պաշտպանի, որքան հնարավոր է, դեռ մի բան էլ պոզերով խփի, որպեսզի առաջինը հային ուտեն, ոչ թե իրեն, կամ այլ մյուսը, կամ Ալիևը, կամ Էրդողանը։ Դրա համար, երբ որ դուք փորձում եք գտնել դարսում թշնամիները, ապա ներսի թշնամիներին նախ տեսեք, վերացրեք, հետագայում փնտրեք ներսում, դրսում ձեր թշնամիներին։ Այս տականքը հայերի մեծ մասին սրսկելով այսօր դարձրել են, որ կամաց-կամաց 3 տարի է տրված ժամանակը, 3-4 տարի, տեսնում եք, որ բոլորը մահանում են։ Եվ եթե Նիկոլը ունի ինչ-որ մի մեծ զորք, ապա ոչ մեծ զորք ունի, թեկուս էս երեքը, թեկուս էս գյադեն, թեկուս սա, թեկուս սա և թեկուս էս տականքը, ոչ մեկն էլ մեծ զորք չունեն։ Եթե ցանկություն ունենայիք, կամաց կամաց ճրճապատը կոչնչացնեիք, կմնար մենակ ինքը իրեն էլ հեշտ կլիներ ոչնչացնելը, թեկուս էդ ոստ։ Իսկ եթե նստել եք թախտին, սպասում եք բախտին, թե ինչ-որ մեկը ձեզ համար լավ բան պետք է կատարի, և Պուտինը, և Ալիևը, և Էրդողանը, և Իրանը, բոլորն էլ կատարում են արևմուտքի ծրագիրը, ձեր ասած արևմուտքի աշխարհի տերերի ծրագիրը, հայը պետք է արանքից վերանա։
Եվ արանքից պետք է վերանայա նաև Իրանի մի մասը, Ռուսաստանի մի մասը, սա դոգմա է, որը դրել է աշխարհի Տերը, եւ ներսից նախ ձեզ քանդեցին, ոչնչացեցին, նախ կատարեցին, հետագայում էլ դա կկատարեն։ Ձեզ թվում է լվիկը պետք է հարուստ մնա, չէ։ Նիկոլին դրել են նրա համար, ես նայեք 18-20 թվականների ին ֆիլմերը, Նիկոլին դրել են նրա համար, որպեսզի նաև հարուստներին ոչնչացնի եւ հայերը դառնան ճմո ամբողջ աշխարհով, մեկ խաչագողներ դառնան, ինչպես խաչագողներ գրքում է գրված, նույնն էլ հայերը դառնան խաչագողներ աշխարից աշխարհ, այստեղ թալանտան, այնտեղ թալանտան եւ գրագիտությունից թույլ աշխարհը այսօր սովորում է, հայերի տանը 10-ից 1-ի տանը նորմալ համակարգիչ, ինտերնետ չկա աշխարհում բոլոր տեղերում, թեկուզ ամենահետամնաց աֆրիկական ցեղերում այդ ամենը կա, եւ հայերը ավելի քիչ ինֆորմացած են։ Երբ որ ես Երևանում էի 1 տարի առաջ, թեկուզ Հայաստանի ամբողջ Հայաստանում եւ Երևանում նույնպես տեսա, որ նաեւ ձեր կապի մեջ չկա այն ամեն ինչը, որ մարդը ինչ ցանկանում է կարող է դիտել, այսինքն ձեզ նաեւ կապի միջոցներից են կտրել, որպեսզի դառնաք տականք, անուղեղ, ենթարկվող, եւ այդպես էլ գլուխները դնեք քարին, թուրքը գա երկրորդ քարով կամ քացով տա ձեր գլխին, քարի վրա ձեր գլուխը ոչնչանա ու դրանով ոչնչանա։ Կեսա։ Եթե համաձայնվել եք դրան, ինչպես մի քանի հայաստանցի աննորմալներ են ասում, օվ փալան մենք, օվ էշ մենք փալան, դրամարել փալանեք, այդ փալանին վաղը դենքը գցեն, մինով փալանքը դնեն իրենց վրա այդ էշերը։ Հաջորդը պատրաստված տականքներ, այս տականքներին վաղուց արդեն Լյուդմիլա տատիկը, այս Լենինգրադյան ուսանողական հանրակացարանների պորնիկը վաղուց արդեն սրանց փչացրել էր։ Սրանք դեռ 5-6 տարեկան ժամանակվանից արդեն իրենց սեռական օրգանների հետ էին խաղում, արդեն 10-12 տարեկան ժամանակ արդեն սրանց բռնաբարել էին ժամանակին, բոլոր նրանց անցքերը փակել, նույնը սրանց, այս բոլորը հոմոսեքսուալիստներ են, սրանք բոլորը ԼԳԲ եք ասում, ինչ եք ասում, սրանք բոլորը դրանից են, նույնը այս տականքը, եւ սրանց բոլորին եթե վերցնես, նաեւ ամենապոռնիկ Հայաստանում կտեսնեք, որ բոլորը սրա աշակերտներն են, եւ սա պատրաստել է նրա համար, որպեսզի վարկա բեկելով Հայաստանը այսօր ոչինչ ասեն, ինչպես սրա այդ կարճամետրաժ խայտառակ ֆիլմերում։ Եվ այսօր սրանք բոլորը կան, դուք չկաք, դուք միայն դրսից նայողներ եք եւ նպաստներ ստացող ամբողջաշարտ տականքներ, ինչ ասեմ, եթե այս ամենի հետ համաձայնվել եք։ Եվ Լյուդմիլա տատիկն ու իր քորշունը ամբողջ Հայաստանը սրանց միջոցով վերացնում են, այսօր էլ իրենք մտել են իրենց բունը, սրանց են առաջ մղել, եւ սրանք այսօր վարկաբեկելով ոչնչացնում են Հայաստանը։ Հայաստանը ոչ թե ադրբեջանցի գրավեցին Արցախը կամ Հայաստանի մի մասը, սրանք են Հայաստանը ներսից արդեն ոչնչացրել։ Եթե ներսից սրանք ոչնչացրած չլինեին եւ այսօր էլ սրանք չվարկաբեկեն եւ չոչնչացնեին, ոչինչ չէր ոչնչանա։ Եթե ձեզ մտահոգում է, թե Ամերիկա հայերը ինչ որ բան են կատարելու, Ամերիկա հայերին արդեն սրա լակոտի մոտ Ամերիկա հայերի 80%-ը սրա եւ Վանո Սիրադեյանի գործարաններում են աշխատում, եւ կին փոխելով եւ այլն, քանի որ նրա առաջի կինը այս ամենը տեսնելով թքեց սրա վրա, հեռացավ, այս տականքը ջհուդ է ինքը իրեն համարում, այս երկրորդ պորնեկին վերցրեց, որին դուր է գալիս հարստությունը, եւ սա այսօր ինչ է կատարում ամբողջ հայերին, կասի վերկացեք վաղը, դուրս եկեք փողոցներ պլակատներով, Ամերիկայում դուրս եկան, կասի վերենգեք տեղները, եթե Հայաստանում 2 միլիոնին էլ մորթում են, Ամերիկա հայերը բոլորն էլ կլռեն։ Եվ այս անգլական ծրագիրը, սրանք հատկապես այս տականքը Վանոյի հետ կատարեցին ոչ միայն Հայաստանում, այլև աշխարի բոլոր հայկական օջախներում, ոչնչացնել հայերին, դնել բոլորին իրենցից կախման մեջ, ես են արել ձեզ հետ, եւ ես ամեն ինչի հետ համաձայնվել եմ։
Այստեղ Պուտինի հարցը, Լավրովը Պուտինին հայտնել աշխարհի տերերի իրեն շնորհակալություն հայտնելը, Ուկրաինան, Ռուսաստանի Ֆեդերացիան եւ Հայաստանը ոչնչացնելու փայլուն ծրագրի համար, եւ այդտեղ այդ զրույցը Լավրովը իրեն ասելուց հետո ինքը մի քանի, որոնք նույնպես Ռուսաստանում անգլիական լրտեսներ են, նրանց հայտնել է, որ տերերը շնորհակալ են եւ մենք դեռ ինչ-որ ժամանակ կարող ենք դեռ հսկել Ռուսաստանը, եւ այդ զրույցը նաեւ Իվան Իվանովիչի մարդկանց միջոցով հասել է մեզ, այսինքն տերերը ուրախ են, որ երկու մսաղաց են դրել, մեկը Ուկրաինայում, մեկը դրել են Ռուսաստանում, եւ մաղում են ժողովրդին ոչնչացնելու արդյունաբերությունը, տները եւ այլն։ Էս է, եթե ձեզ թվում է, որ աշխարհում կա ինչ-որ մի պատերազմ, պատերազմ չկա, կա այս նման տիպի երևույթներ, երբ որ թեկուս տարածությունը մեկից անցնում է մեկին, ոչնչացնել ժողովրդին, ոչնչացնել արդյունաբերությունը, տները, որպեսզի աշխարհի տերերից, անգլիացիներից նորից կախման մեջ գտնվեք, ինչպես առաջին երկրորդ համաշխարհայինի, այնպես էլ հիմա, նրանք վարքեր տան եւ այդ վարքերի տակ ամբողջ կյանքում ճկրեք, մեկը մի փոքր ավելի մեծ երշիկ կնի խանութից, մեկը մի փոքր ավելի փոքր, խալաձենիկը բացեք, ինչ որ բաներ կա այնտեղ, ձեզնից կոպարկեք, քնեք, որ լավ է, եւ մի երկու մեդալ էլ շահեք, որ ձեզ թույլ են տվել 2 կիլոմետր առաջ շարժվել գնալ այս ուղությամբ, եւ ձեզ թվա թե հերոսները, հերոսներ միայն իրենք են, դուք միայն գործիքները, եւ գործիքները կատարելով իրենց գործողությունները բոլորին էլ վերացնում։ Հաջորդը սա Էրդողան եւ Ալիևի մասին է։ Էրդողանը Ալիևին ասել է, որ սրանից 2 տարի առաջ, որ հայերին չկպչես, միայն Նիկոլին ես կպչում, թե ինչ, Ալիևն էլ թե դրսից է հրանգները գալիս, թե ինչ ասեմ, ոնց ասեմ, ինչպես ինձ պահեմ, Էրդողանը նույնպես թե ինքն էլ ունի նման հրանգներ, թե ինչպես պահի, բայց իրենք երկուսն էլ գիտեն, եւ Էրդողանն ասել է, որ թե Ադրբեջանում եւ թե Թուրքիայում ծածուկ հայեր, հույներ եւ այլն շատ կան, եւ ոչ թե մենք 100%-անոց թուրքական ազգեր ենք, այլ մեր մեջ շատերը ոչ թուրքեն ընդունել են այդ կարոնը, մի մասը այլ նպատակով, մի մասը վախից եւ այլն, միգուցե մեզ ոչնչացնելու համար, եւ նրանք զգուշ են, եւ դրանք առաջինն են անգլացիների ծրագիրը հայտնում, որ Երևանն էլ է մերը, Զանգեզուրն էլ է մերը, այսինքն տվել է, պետք է վերցնեն։ Եվ այսօր հարց են տվել նաեւ Հայաստանի փրկությունը որն է։ Հայաստանի փրկությունը ժողովրդը 1.5 միլիոն մարդ հեռանա, ատոմակայանը ատոմային զենքի հզորության ոչնչացնել, որպեսզի այստեղ ոչինչ չշաճի եւ չկարողանան իրենց ծրագիրը Հայաստանով վերականգնել, թեպետ կա նաեւ մեթոդ, որով կարող են 2-3 տարի հետո այդ մեթոդով ռադիացիան վերացնել եւ հայերը վերադառնան այստեղ, աշխարհը նույնպես չհասկանա, հասկանա, որ հայերը իբր շատ են սիրում իրենց հայրենիքը, իրենց հայրենիքում են։ Էս է միակ ձևը։ Երկրորդը, եթե ռուսները Պուտինին գաղանկեցան իրական ռուսները եւ ոչնչացնեն սրանց, եւ անգլիական այդ ծրագիրը մեծ թուրան եւ նոր մետաքսի արագընթաց գնացքների ճանապարհը փակվի, իսկ այսօր Հայաստանում տարբեր տիպի տարբեր հարաճանքներ են տեղի ունենում, մի մասը իբր Պուտինը գնաց Ադրբեջան, այսպես ասեց, այնպես ասեց, Պուտինը գնաց Ադրբեջան միայն մի նպատակով, Պուտինի նպատակն էր Ադրբեջանին ասել, որ գիտենք, որ աշխարհի տերերը, նաև Լավրովին են մերոնք հայտնել Դեբրոյլերից եւ նաեւ Իվան Իվանովիչի իր կանալներով, որ նոր մետաքսի ճանապարհ են կառուցում, Բայկալ ամուրը առանցքից ցանում են, ձեզնից վերցնելու են այս մասը, Մոնղոլիայով, Ղազախստանով գալու են, նույնպես հյուսիսային Կովկասը կվերցնեն ձեզնից, դրա համար նաեւ սրանք պատրաստ են, եւ Ալիևին ասել են, խաղեր չտաս եւ Հայաստանի եւ Իրանի ուղությամբ, եւ նաեւ մեր ուղությամբ, երկու տարածությունով այստեղ ոչինչ չի անցնել։ Էս է եղել Պուտինի գնալու նպատակը, որի մասին մենք գիտենք, եւ Հայաստանում Պուտինն էս ասեց, Պուտինն էն ասեց, Ամերիկան էս ասեց, մյուս խումբը
վերջացրեք, դուք ինչ ունեք ասելու, դուք ոչինչ էլ չունեք ասելու, դուք դրել եք Նիկոլին, ու Նիկոլա վարկաբեկում է հայ ազգին, եւ այդ վարկաբեկումը մինչ օրս շարունակում։ Եթե մենք վերցնում ենք Նիկոլիզմը, սա ավելի սարսափելի է, քան 1915 թվականի հայոց ցեղասպանությունը կամ երեք սրանից առաջ նախագաների Սպիտակ հայոց ցեղասպանությունը, թեկուս Արցախի դատարկումը եւ 44 օրվա պատերազմը։ Նիկոլիզմը ամենասարսափելին է աշխարհի առաջ վարկաբեկելով հայ ազգին։ Եթե սրանից 30 տարի առաջ Եվրոպայի գնում, ապա բոլորը իրենց եւ շատ հայտնի մարդիկ իրենց գեներում փորձում էին գտնել հայկական գեներ եւ պարծենում էին, որ իրենց գեներում կա հայկական գեն։ Որոնցից մեկին 4 հոգի ես ճանաչում եմ հայկական գենով մարդկանց, հայտնի մարդկանց, մեկին վերջերս հանդիպելուց ասացի, քու հոր կոմից տատիկն է, հա հայ, ասեց, չէ, չգիտեմ, սանից 1000-2000 տարի առաջ ինչ-որ մեկը եղել է, այդպես բան են ասում, ես նույնիսկ դրանով չհետաքրքրվեցի, չկա այդպիսի բան։ Արդեն հրաժարվում են հայ կոչվելուց, եւ այսօր հայերը դել եք աշխարհով մեկը դառնալու եք Իվանովիչ, մեկը դառնալու եք Կոմսալես, փոխելու եք ձեր ազգությունը, քանի որ սա լրիվ վարկաբեկում է ազգին։ Սրա վարկաբեկելը ավելի սարսափելի է, քան բոլոր ցեղասպանությունները միասին վերցած։ Եվ եթե այսօր այս տականքը Հայաստանի ղեկին է եւ բոլորը թանդուրժում են եւ Նիկոլին մնացել է կես տարի հետո կանենք, այսինքն աշխարհի տերերը եւ աշխարհը ճիշտ է, որ դուք թակած ունեք ձեր պատվի վրա, ձեր անունի վրա։ Նիկոլո Վաղներ կարող է ասի, բոլոր հայերի կանիկները բոզեն, այդ նույն բանի հետ պետք է նույնպես համաձայնվել, քանի որ Նիկոլն է ասել կես տարի հետո կապացուցեք, որ դա այդպես չէ։ Եվ Հայաստանում չկա ինչ-որ մի խում, թե մլիցա, թե ազական, թե անդիմություն, թե դիմություն, ինչ-որ մեկը, որ սրանց սատկասին, նորից եմ կրկնում, գամ ժամով Վարդյանով ասեմ, որ Վարդյանին սրանց սատկասնեմ, եւ ինքն էլ տեղյակ լինելով գնա իր տուալետում նստի, բայց սատկացնեմ։ Այսինքն դուք չունեք նաեւ պատիվ, չունեք ոչ միայն ազգի, նաեւ ձեր պատիվը չունեք, որ ձեզ վաղը դրսում, քանի որ Հայաստանը վերացնում են ներսից հետո դրսից, որ ձեզ դրսում ասելու են հայ եք, և դրանից էլ չեք ամաչելու։ Վերջում նշեն ձեզ փրկեց որոշ պայմաններով Ամերիկա և Ֆրանսիա փախած հայերին, ասելով, որ դուք մեծ հայերի ցեղից եք, եկեք, բայց այսօր երբ որ նույնը կատարվի, մի մասը իրեն Վրաստան եւ Իրան փախչելու ճանապարհին է կախարան հանելու, թե պրծնեմ ես կյանքից, մի մասն էլ ամոթիկ չի իմանալու ինչ անելու, ընդունելու է այլ կարոն, կանայք այլ ազգերի հետ ամուսնանան, ազգանունը փոխեն, տղամարդիկ էլ խաչագողներ դառնան եւ այլն։ Իսկ այսօրվա ձեր, որ Երևանում ֆրֆռում եք, շվշվացնելով ապրում, ոչ մեկի դեմ հետաքրքիր չէ ձեր երկրում ապրելը, այսինքն ինչ լինի, դուք դրան այդ բոլորին տերեք, եւ Նիկոլը ճիշտ է վարում ձեզ հետ։ Եվ ԱՄՆ, Եվրոմիություն, Թուրքիա, ազերի, այս մասին ասեմ, Նիկոլիզմը պաշտպանելու համար ԱՄՆ-ը, Եվրոմիությունը, Թուրքիա, ազերին վճարում են ամսական 129.214 միլիոն ԱՄՆ դոլար ԱԱՑ մլիցեքին պահելու համար, որպեսզի այս տականքին չոչիչացնեն նաև իր հայ ազգի վարկաբեկող վարչապետը սև բիծ է թողնում ամեն մի հայի վրա ընդմիշտ ամբողջ աշխարհով։ Հիմա կասեք նաև քո պատիվն էլ է, ինչի՞ չես դու դա կատարում։ Երբ որ ձեր ձեռքը ավելի մոտ է, քան 4000 կիլոմետր Հայաստանից հեռու գտնվող իմ ձեռքը, եթե դուք դա չեք կատարում, սպասում եք, որ կամ ես կատարեմ, այսինքն ձեր ձեռքերն էլ եմ գալու կատրեմ, կամ մերոնք, ովքեր եկան Հայաստան դա կատարելու։ Եվ այսօր նաև ձեզ ներկայացնեմ այլ մի փաստ, այստեղ սրանց ում որ տեսնում եք նաև այս վերևի նկարում,
Ես ասում եմ, որ ամերիկաց անգլիացի կպատրաստեն նոր ասանա։ Իրոք անգլիացի կպատրաստում են Ամերիկայում արդեն նոր ասանա, այս երկու հայեն վեճ իբր հայի ծագումով, բայց լավ պատրաստված մարդիկ, իբր 10% հայկական գենուն են եւ այլն, բոլորի անունազգանունները նկարներով, տվյալներով բոլորը արդեն ունեն։ Ժամանակին ձեզ կհայտնվի, սրանց բոլորին ընտանիքներով անդերց վերացնողներ, սրանց բոլորին, նույնիսկ սրան լակոտին էսպես, էս բոլորին վերացնողներն են, որը կկատարեն երկրորդ նեմեսիսը։ Եվ նրանց կատարելուց հետո նպատակը նաև որն է, ինչի են այդ խումբը այդպես ստեղծել, որպեսզի նաև Ռուսաստանում մարդիկը ոչնչացնեն, որ չնչացնեն, ինչ է մեզտեղ բոլորին ներկայացնել, ոչնչացնեն Լավրովին, ոչնչացնեն նաև նրանք Էրդողանին եւ Ալիևին, ինչ եմ սա ասում, եւ վերջում ինչ են նրանք կատարելու։ Սրանց բոլորի ստացած գումարները կգնա ամերիկյան ինչ որ մի կազմակերպության, որը կատարել է դա եւ կան հետանա դեպի Անգլիա, որը մեր հաշվարկներով իրենից ներկայացնում է 2 տրիլիոնի չափ գումար բոլորին միասին, եւ այդ 20-18 հոգին վերացնելու են մոտավորապես 150 հոգին մարդ, 146 հոգի մարդ կա այդ ցուցակում, որոնց վերացնելու են։ Հայերը կունենակ մի լավ հանգիստ ուրախություն, որ դա կատարեցին, բայց դա ձեր գումարներն էր, որ սրան գողացել էին, գողացածից նոր գողերը ամերիկացի գողացան տարան։ Նոր աշխարհ մինչև 2050 թվականը մի երկիր առանց սահմանների է լինելու, լինելու են միայն իրենց երկրները, կցուցադրեմ ես, ահա, ամեն մի մարդ 100% սկել է լինելու, ինչպես գիտենք Տեսլայից հետո ռադիոկապ եւ այլն, այդ ամենը չկար, միայն այս սոտովի հեռախոսները դուրս գալուց հետո բջիջային 100%-անոց հսկողություն կա ձեր վրա, ցանկացածի վրա, դրա համար կարողանում են այս ամենը կատարել, եւ ինտերնետը ձեր IP-ն ունեն, եւ ամեն ինչ հսկվում է թե ձեր տանը, թե ձեզ հետ, նաեւ մարդկանց վրա չիպեր, նույնիսկ ջրի հետ կարող է մինի միկրոչիպեր անցնի ձեր օրգանիզմը, եւ դրանով իմանան, որ ձեր օրգանիզմի մեջ է ձեր հեռախոսը գաղտնի ունենալով ծրագիր, տա որ դա դուք եք, եւ ձեզ եւ լսեն, եւ տեսնեն, եւ ամեն ինչ ձեր մասին, եւ նույնիսկ ինչ եք մտածում, նույնիսկ այդպիսի ծրագիր եմ արդեն մշակում։ Մարդկանց գեների ոչնչացում եւ կիսամարդն ստեղծելու հսկողությունը ռոբոտ արհեստական ինտելեկտի կողմից է լինելու ամբողջ մարդկությանը, իսկ իրենք նստելու են նստեն եւ ծիծաղեն ձեր վրա, ընտանիքի վերացում եւ համայնական կյանք, այսինքն դուք ունենում եք ինչ որ մի կնոջ հետ սեռական հանդիպում, այդ կինը երեխան բերում է, այդ կնոջից երեխան վերցնում են, եւ հատուկ սկողության տակ երեխային պահելուց արդեն մինչեւ 2060-ական թվականները երեխաները չեն ճանաչի իրենց ոչ օրը, ոչ մորը, եւ բոլորը կլինեն շոկոլադովի աշխարի բնակիչներ, եւ ինչ ցանկանան նրանց հետ կարող են կատարել։ Դրա համար այսօր Եվրոպայում եւ աշխարի տարբեր երկրներում չի թույլատրվում երեխաներին ծեծել։ Հայերի մոռացությունը իրենց գենի եւ ով լինելու, միայն հայերի մասին այդտեղ կա, քանի որ հայ կնոջ գենը 18 է, ես 10 եմ ներկայացնում, հայերի կնոջ գենը 5000 տարի իբր վերջերս փորձարկել են, չի փոխում, բայց ոչ մի հայի գենը չի փոխում, եւ այստեղ փորձում են հայերին, եթե հնարավոր է, ոչնչացնել մոռացության տալ իրենց ով լինել, ամբողջ աշխարհին կարող են դա կատարել կեղծ պատմություններին օրինելու, հետագայում ստիպողական կրթություն եւ ստիպողական ընդունում, ստիպելու են, որ ընդունեք թե այդ կրթությունը, թե այն, ինչ ասում են ձեզ։ Միայն ինտերնետ ուսում եք լինեն ունենալու, ձեր կապը լինելու է միայն ոչ մարդկանց հետ, լինելու է ամեն մեկ ունենալու է իր սենյակը, ինչպես
ճագարները, ձեր ինտերնետ կապը, ձեր ուտելիքը չեք օգտագործի, ձեզ տրված օրինակի համար $1,000, 800-ը կանցնի պետությանը, նորից հաջորդ ամիս զրոյից կսկսեք։ Այսինքն ցնցումների մեջ մարդիկ երկար չեն կարող ապրել և փորձում են միայն ստրուկներ, բացարձակ ստրուկներ ստեղծել և լրիվ հսկողություն։ Առաջինը դա կատարեն Եվրոմիության հետ, ինչ եմ ասում, Եվրոմիության մեծ քաղաքների մի քանիսի վրա ռումբեր գցելով, Ֆրանսիան ու Գերմանիան կհայտարարեն, որ այլևս Եվրոմիություն չկա, կա մի մեծ Եվրոմիություն երկիր, և եթե արցնեք դուք իսպանացիք, կասի ոչ, դուք իտալացիք, ոչ, ես Եվրոմիության քաղաքացի եմ։ Նույնը կկատարեն նաև մեծ թուրանի հետ, դու ղազախ ես, դու հայ ես, դու թուրք ես, ոչ, ես թուրանի բնակիչ եմ, և որից հետո նաև Եվրոմիություն թուրանը կվերանա և կլինի նաև երկիր մոլորակի բնակիչ, կմնա միայն իրենց Կանադան, իրենք և Ավստրալիան, որոնք չեն ցանկանա մտնել աշխարհի մեջ, և աշխարհը կլինի այս ամենը, նույնիսկ Միացյալ Նահանգները կմտնի, և կլինեք աշխարհի բնակիչ։ Կասեն աֆրիկացի ես, ոչ, ես օրինակի համար Միչիգանի բնակիչ եմ, իսկ սրանք ասեն դու բրազիլացի ես, ոչ, ես Տորոնտոյի բնակիչ եմ, կասեն դու ռուս ես, ոչ, ես Մոսկվայի բնակիչ եմ, և այդպես շարունակ, և այդպիսով ինչ է տեղի ունենում, իրենք մնալով իրենց մոտ, կարդալով Եգիպտոսից հայերից կողացած գրքերը, հին ֆիլմերը նաև կհասկանաք, հասկացել եմ, որ սրանից 18-20,000 տարի հետո երկիր մոլորակի մագնիսական դաշտի և տետե դաշտերը փոխվելուց հետո մեծ եկաշարժեր, փլուզումներ կլինի և մարդիկ իրենց հիշողությունը կկորցնեն, և նրանք, ովքեր գտնվում են իրենց էթնիկ հողում, նրանք կարող են գոյատևել, դրա համար Մուրադ Խալթեցին պատրաստում են նաև մոտավորապես 10,000 հայ, թեկուս թուրքական, թեկուս իրանական, թեկուս ղազախական անձնագրերով և այլն, որպեսզի բնակվեն մեզ թուրանում, հետագայում տեղափոխվեն Հայաստան և Հայաստանում կատարվելուց հետո այդ մագնիսական տետե դաշտերի փոփոխությունը, կարողանան նրանք այստեղ գոյատևել, նաև կտրվի նրանց այն հնարավորությունը, որպեսզի հիշողությունը մասնակի նրանց վերանա, ամբողջությամբ չվերանա, և այս է պատճառը, որ անգլիացի կատարում են նա, որպեսզի լինի մեկ երկիր մոլորակ, մեկ երկիր մոլորակի բնակիչ, խառնեն բոլորին, բերեն սրանց, բերեն այստեղ, սրանց, բերեն այստեղ, սրանց, բերեն այստեղ, և այդպիսով որպեսի բոլորը վերանան և տեսնեն, որ միայն իրենք են մնում, իրենց դա է հարկավոր, և ինչ-որ մի քանի ցեղեր, օրինակ չինացիներին շատ չեն տեղափոխի հնդիկներին, որպեսի այս երկուսը իրենց համար աշխատեն, կտեղափոխեն այստեղ, այստեղ տարբեր տեղեր, որպեսի աշխատեն իրենց համար, այս են մտածում, որը նրան չի հաջողվի այդ ժամանակ, և դրա համար ցանկացած իրենց աշխարհատիրապետության ժամանակ հայերի մասին անպայման մի խոսք կա, և նրանք Հայաստանը ներսից քանդեցին, այս է ամենը, որ ցանկանում էի ձեզ ասել, և ինչ են ցանկանում անել, և մենք ինչին ենք պատրաստ, և ինչ կարող ենք անել, և այսօր նաև Հայաստանի փրկության համար երկու ճանապար կա, հենց այսօր կա երկու ճանապար, ավելի ճիշտ երեք ճանապար, Նիկոլիզմը ոչնչացնել, Նիկոլի ցանկացած այդ պորնիկներին ցանկացած տեղ բռնել, վերացնել, երկրորդը Ռուսաստանում, եթե Պուտինին գահանկեց անեն իրականը, ռուսները ռմբակոծեն Թուրքիա, Ադրբեջան, Ղազախստան հիմնականում, որպեսի թույլ չտան իրենց սահմաններին, թեկուս Ուկրաինայի արևելյան մասը իրենց սահմաններին մոտենան 50 տարվա ընթացքում, և մենք էլ այստեղ կարողանանք նաև երջանիկ մի 50 տարի կազմակերպվել, և նաև Իրանի փրկությունը, և մեր
մենք Իրան, Վրաստան, Հայաստան կապը լինի եւ զարգանանք։ Երկրորդը դա ատոմակայանի լրիվ պայթեցումն է հայերի մի մասի հեռանալուց հետո եւ մի քանի տարի հետո մենք կարող ենք բերել նաեւ այնպիսի սարքեր, որ ռադիացիան չխանգարի մարդկանց եւ անասունների բուսականության տարբեր մասերում եւ ռադիացիան արագ ձեւով վերանա մի 10 տարվա ընթացքում, բայց իրենք մտածեն, որ 50 տարի հետո է պետք լինելու, բայց Հայաստանում մարդիկ բնակվեն եւ չհասկանան, թե ինչի, հասկանան, որ իրենց երկիրն է, միգուցե ձգտում են դրան։ Այս է, այլ բան չկա ասելու եւ մտածեք, որ միշտ ձեզ ներսից են ոչնչացնելու եւ վարկաբեկելու, եւ ամենավատը այսօր այս վարկաբեկությունն է, այս տականքի միջոցով այս ոչխարը ինքը լավ է հասկանում է ինչ է կատարում, այսքանը։